Երջանկության արցունքները Սերովը դուրս տվեցի Երջանկության համբույները Իմ սրտի գիրքը հագեցրի Երջանկության արցունքները Հայկ ջան, ես ինչի ես ես կան ուշտում գալիս։ Օֆիսում շատ գործ կա, մամ, ինչ է վերջացրի։ Ուզում ես ասել ամբողջ օրը չես հասել, հաց ուտես։ Դե այլի, մամ։ Հայ քորանամիս, դե արի գնանք ես քեզ հաց տնեմ գեր։ Մամ, քեզ լավ չես զգում։ Չէ, չէ Հայկ ջան։ Կարողա սիրտը տա։ Չէ, ինչ սիրտ, ուղղակի մի քիչ գլխս պտտվեց, ճիշտն ասած, ես էլ քո նման ամբողջ օրը չեմ հասցրել բանուտել։ Չես խափում, չեմ ա ինձ։ Չէ, չէ, Հայկ ջան, դե արի շուտ գնանք հաց դնեմ, թե չէ խոսելով կընկնենք երկուս էլ քաղցից կուշաթափվենք։ Այդը։ Գնացին։ Դե Հայկ ջան, դու երկու րոպե սպասի շուտ փոխվեմ։ Սեղան գցել, հա? Ոս, չի ասկացա։ Ես տանը սեղան բնող չկա, որ դու պետք կգնաս դնես, դու մետ հանգիստնս դիստեղ, դու էլ մետ վերկաց։ Ես? Այսինքն։ Հայկ, դու մի հատ գնաց էր սենյակ, կնոջը տես, զրուցեք, ես էլ մինչև սեղան գցեմ, ավելեց ընթացքում մի քիչ կհանգստանաս, բալես։ Դու հանգիստնս դի։ Նստեի դու հանգիստ մամ։ Հա, նստեցի։ Սկսվեց, սկսվեց։ Լավ էլի հայ։ Մամ, դու հանգիստ նստի։ Վեր կաց մի հատել եմ։ Հաստորեն հրամանատարն եկավ ու էլի սկսեց հրամաններ տալ, հա։ Անի, քեզ եմ սպասում։ Ես քեզ քանի անգամ ասեմ, հրամաններ դրա կնոջը տուր, ինձ հետ գործ չունես, եղավ։ Բա եղավ անի։ Եղբայր դա, գործից հոգնած սոված եկելա, ինչ կլինի, որ մի անգամ էլ դու սեղան գցես։ Ամբողջ օր աշխատում ա, չէ՞։ Մամա, դու մի խառնվի, հա։ Անի, վեր կաց տեղիցդ։ Մի գոռա վրեց, ես քո կինը չեմ։ Գնա կնոջդ վրա գոռա, եթե իհարկե կարող ես։ Անի, ի՞նչ ա, մամա։ Որ պետք եղավ երկուսիդ վրա էլ կգոռա, երկուսիդ լեզուն էլ 100 մետր ա դարձել։ Մի օր պետք ա ես այդ լեզուն հետ կարճացնեմ։ Հա, որ։ Հա։ Դե սկսի, բայց իհարկե կնոջիցդ, եթե իհարկե կարող ես։ Անի, վերջացրու։ Ինչը վերջացնեմ, մամա, զզվել եմ ատել, հոգնել եմ, թող դա իրա կինը հաց դնի։ Իրա մարդը քո եղբայրն ա, որը 17 տարեկանից աշխատում ա մեզ ապահում։ Իմիջայլոց հիշացնեմ քեզ, որ երբ որ ինքը ամուսնացած չէր, ես իրա համար հացել եմ դրել ու շորերն էլ եմ լվացել։ Հիմա էլ արա, ինչ անենք, ոչինչ։ Ոչինչ չի, մամա, արդեն զզվել եմ, հոգնել եմ, հերիք եղավ, բոլ եղավ։ Ինչի համար ենք բերել այդ աղջկան էս տուն։ Այ բալա, այդ աղջիկը հղի ա։ Վայ, մամա ջան, հղի ա, ինչ լավ ա, որ հղի ա, դրոշակ ենք սարքել, ում տեսնում ենք, թափահարում ենք, մենք հղի ենք, հղի ա հիվանդ չի։ Լավ, անի, վերջացրու, արագ խոսելու մրցույթ չի։ Հիմա ինչ, հաց դնելու ես ուտենք, թե չէ։ Իհարկե ոչ։ Հայկ ջան, թող ես գնամ տնեմ, խնդրու եմ էլի, հերիքա կռվեք, հոգնեցի։ Մամ, դու հանգիստ նստի։ Նոնա։ Հայկ, Հայկ, մի կանչի էլի։ Մամ, հանգիստ նստի ասում եմ։ Նոնա։ Հայկ, ես ինչի ես ինձ ուշ եկել։ Օֆիսում շատ գործ էր կար, դրա համար ուշ եմ եկել տուն։ Գնա շուտ հաց դիր ուտենք, ես ու մաման սոված ենք, երկուսս էլ նոր ենք տուն եկել։ Չհասկացես, եկած չեկած մունաթես գալիս վրես, լավ չեմ զգում ինձ։ Գնա հաց դիր ուտենք, Նոնա։ Հայկ, ասում եմ, լավ չեմ զգում ինձ։ Եթե մի հատ էլ այդ նախադասությունը կրկնես, դու քեզ ավելի վատ կզգաս։ Հայկ ջան, թող գնա պարկի, հա, ես հաց կդնեմ, հերիքա խոսակ, հա։
Այդ քրոջդ վրա չկարողացար, հիմա ամբողջ բարկությունը դին վրա պիտի բանեցնես։ Քրոջդ գործ չունես, որ քեզ ասում եմ գնահաց դիր, ուրեմն բերանդ փակ, գնահաց դիր։ Լսի, Հայկ, այս երեխան մենակ իմը չգիտես, ու դու հավասար իմ հետ պիտի հոգ տանես իր առողջության համար։ Բժիշկ ինձ ասելա, որ ինձ հանգիստ է պետք, հիշում ես։ Ոխ, աստվածաշուն, համբերություն տուրից։ Հայկ ջան, խնդրում եմ, թող գնա պարգի, հա, ես կսարքեմ սեղանը, այդ ինչ թեմայա, որ այդքան քննարկում եք։ Մամ, ախր դու ես նորեկը, դու ես սոված, հասկացիր։ Խնդրում եմ տղես, բան չկա, ես հոգնած եմ, արածս ինչա որ։ Լավ, մամ ջան, լավ։ Դե ես գնացի, նվացվի արի խոհանոց։ Հայկ, ես քեզ անկեղծ եմ ասում, ինձ լավ չեմ զգում, չես հավատում։ Մի օր մաման տանը չի լինելու, ու այս հարցը ես վերջնականապես լուծելու եմ։ Երկուսդ էլ էգոիստ եք։ Նոնայի և Անիի ջերերը մեկ առվով չէին հոսում սկսած այն օրից, երբ Նոնան որպես հարս ոտք դրեց այս բնակարան։ Վերջին շրջանում նրանցից յուրաքանչյուրն ամեն առիթ և պատճառ օգտագործում էր ֆիզիկական գործ չանելու և մյուսին վարկաբեկելու համար։ Ստեղծված իրավիճակն իհարկե լցրել էր Հայկի համբերության բաժակը, սակայն ամեն անգամ նրա ճանապարհին կանգնում էր մայրը և հետ պահում կտրուկ քայլերից։ Ջան, դու ինչի ճաշ չես ուտում։ Չեմ ուզում։ Չես ուզում, թե պատրաստած ճաշ չկա էլ։ Դավելի Հայկ ջան, հանգիստ ճաշդ կեր։ Չեմ կարա, ման, դու կեր։ Ամբողջ օրը պարապ նստած են տանը, ու այս լիուբոլ տան մեջ ալարում են իրանք մի բան պատրաստել, կեր։ Հայկ ջան, խնդրում եմ, ճաշդ կեր։ Մամ, կեր, խնդրում եմ։ Հայկ ջան, դու չգիտես, որ ես այս ժամին ճաշ չեմ ուտում։ Հեսա մի հատ էլ սուրճ կխմեմ ու կվերգնամ վաղվա համար ճաշ կեպեմ։ Մամ, ինչ ես դու ամեն անգամ ինձ խանգարում ու չես թողնում, որ ես դրան սատկացնեմ։ Մենք գնում հանգիստ քնում ենք, դու ամբողջ գիշեր ճաշ ես պատրաստում, տներն ես մաքրում, տենց ոնց կլինի, մամ։ Հայկ ջան, նրանք կենդանի չեն, որ սատկացնես։ Մեկը քույրը տա, մյուսն էլ կինը տա, մի մոռացի։ Բա ինչ անեմ, մամ, որ խեղները գլուխները հավաքեն։ Սպասիր։ Ինչին սպասեմ։ Դու գիտես ինչի։ Քույրդ կամուսնանա, երեխան կծնվի ու ամեն ինչ լավ կլինի։ Էլ լավ էլի, մամ, այդ խելքին մոտ բան չի։ Լավ էլ խելքին մոտ է, ուրիշ ելք չկա։ Եթե դու մի օր ինձ չխանգարես, ես այդ ելքը շատ հեշտ կգտնեմ։ Հայկ ջան, հերդ կյանքում իմ վրա չի գոռացել։ Հերդ ասում էր մենակ թույլ տղամարդն է ունակ կնոջ վրա ձեռք բարձրացնելու։ Եթե հերս սաղ լիներ, իր կարծիքը հաստատ կփոխեր։ Դու կարծում ես, Հայկ ջան, ես սխալ չեմ արել, բայց հերդ կյանքում նույնիսկ ձայնը չի բարձրացրել ինձ վրա։ Մամ, ախր քո արած սխալները սրանցի մոտ մանրուք են։ Հայկ, քանի ես ողջ եմ, դու նրանց վրա կյանքում ձեռք չես բարձրացնի։ Եղավ։ Մամ, ախր։ Հասկացար, Հայկ։ Լավ, հասկացա։ Դե հանգիստ ճաշդ կեր, բայց։ Մամ, ախր ինչի է քեզ բավարարում այն բանը, որ այս տան մեջ մենակ ես եմ քեզ հասկանում ու լսում։ Հայկ ջան, տղես, երբ ուրիշ ելք չկա, ստիպված պիտի հարմարվենք։ Ուղակ իրանց բախտը բերել է, որ ես քեզ շատ եմ սիրում, մամ։ Գիտեմ, Հայկ ջան, դե հանգիստ ճաշդ կեր, քանի չի սարել։ Ես Նոնայի հետ խնդիր չունեմ, նրանք են իրար հետ վիճում։ Քույրդ կամուսնանա, երեխան կծանվի ու մենք կմոռանանք այս օրերը։ Կեր, կեր կյանքիդ վերնա։
սկինը հեռախոսը տանն է թողել։ Թե ասա ինչի համար ես հեռախոս պահում, եթե պիտի տարվա կեսը տանը թողես։ Եթե մաման գա, ասես կինո եմ գնում, ուշ եմ գալու։ Մամա թե հեռախոսը տանն է թողել, եղբորը ձենգի։ Եթե չես ուզում ասես մամային, տենց էլ ասա։ Վախենում ես եղբորը ձենգես, գիտես որ չի թողնի։ Այս աշխարհում չկա մեկը, որից ես վախենամ։ Իսկ ինչ վերաբերում է թողել չթողելուն, հազանգի եղի չես զանգում։ Ես երբ որ խոսում եմ, դու ինձ մի ընդհատի։ Լսիք, ես հաճույք է պատճառում իմ հետ վիճելը, հա՞։ Կինը ես գնում, գնա, ինչ ես ուզում ինձանից։ Համել ընկերը սպասում է։ Չնայած։ Չնայած ինչ։ Հեչ։ Եթե ռիսկ ունես, շարունակ է ասածդ։ Ես ոչ մի բան չեմ ուզում ասում։ Հասկացար, որ հիմարություններ ես շատ դուրս տալու։ Չէ, ուղղակի մեղքս է կար։ Որ նորից չվազես մամայիդ ու աղբորդ մոտ, դու ասես ինձ նեղացնում ա։ Լսի, էդ ես եմ քեզ խղճում, որ հենց հիմա տեղում հարցերդ չեմ լուծում։ Ուի։ Ինչ ես բերանդ բացել։ Ոնդը խնդավում բաներ ես խոսում, ես էլ բերանս բացում եմ։ Լսի, սա աշխարհը քո վրա է ծիծաղում, դու գիտես, դու եկել ես իմ վրա ես ծիծաղում։ Այ աշխար ջան, ոնց ես դիմանում սրա նմանների ծանրությանը։ Լսի, եթե ես ընտանիքում կամ մեկը, որի վրա ամբողջ աշխարհը ծիծաղում, այդ մեկը դու ես, դու։ Տեսնում ենք, գիտես։ Ինչ ես տեսնում։ Գիտես ինչ եմ տեսնում, որ քո բարեկամներից սկսած մինչև հարևանները խոսում են քո մասին ու բամբասում են, ու ծիծաղում են քո վրա, ու գիտես ինչի, որ դու երեք ամսեկան հղի ես ու գործ չես անում։ Վայ, վարժություններ ա, մի փոքր յոգայի ա գնում, այ քո նմանին, որ աստված խղճա ու ես բախտին արժանացնի, այդ ժամանակ կհասկանաս։ Գնա էլ, կարող ա բախտդ բացվի այդ կինոյի տեղը։ Իսկ ձայնդ կկտրես այ անչափահաս։ Իհարկե, քո տարիքի համար մատ ես անչափահաս եմ, համաձայն եմ։ Կարաս քիչ հաչաս։ Ինչի, հենց տարիքիցդ խոսում եմ, նեղվում ես։ Մոռացել ես, որ դու 32 տարեկան ես։ Երիկա ներվերս ուտես, համբերություն ուսես փոցում։ Ահա, հենա, մամատ էլ եկա։ Իսի անպայման ասա, որ ընկերոջդ հետ գնաս կինո։ Բախտդ բերեց, որ եկա, թե չէ ձեռցս չէի բացնելու։ Անի, ի՞նչ ա արել։ Մամ, դժվար ա այդքան հեռախոսդ վերցնես։ Վայ, մոռացել էի։ Ես վերջերս ինչքան շատ բան եք մոռանում բոլորդ։ Ես հիմա ուշ եմ առնում։ Ո՞ւմ է։ Պողոսի։ Պողոսի իր ընկերն ա, մամ ջան։ Անուն ընկեր ունի։ Բա նոր իր հետ են խոսում, ասաց Պողոս ջան, հեսա կգամ դու սպասի։ Լավ կլիներ, որ ճաշեպել եք։ Մամ ջան, ճիշտ ասած ասցի մի հատ նարինջ ուտեմ ու միջնեմ պատրաստեմ։ Լավ Նոնա ջան, դու քո նարինջը կեր, ես փոխվեմ ճաշը կեփ։ Լավ մամ ջան։ Դրից ձեն անջատին մի քիչ հանգստանանք, հա։ Վերջին օրացին իմացել ես։ Չէ։ Զարմանալի ա, որ մամատ քեզ ոչ մի բան չի ասել։ Էդ ինչ պետք ա ասել, որ ես որ ասեմ, դու կմտածես հորինում եմ։ Չէ, դու ասա։ Լավ կլինի գնաս մամայից հետ հարցնես, քանի անի չի եկել։ Հետո կհարցնեմ։ Լսի, հետո չի լինի։ Անին կգա ու չես կարողանա հարցնես, համել։ Համել ի՞նչ։ Համել։ Ինձ էլ է հետաքրքիր այդ նորությունը ճիշտ է թե չէ։ Ա, պարզը։ Դե մի անգամից տենց էլ ասա, որ քեզ ա պետք էդ։ Ֆրանկս գնա էլի։ Չեն թողում մարդ երկու րոպե հանգստանա։ Սիրում եմ քեզ։ Գեղծավորի մեկ։ Ես էլ քեզ եմ սիրում, Նոն։ Thank you.
հա։ Չա։ Չես վերջացնում։ Ինչ ես հարցնում։ Վերջացրեք, ասա։ Վերջացրի, ասա։ Նոնան ասաց, որ Անի հետ կապված ինչ-որ նորություն կա, հա։ Ու ասաց, որ գաս ինձ հարցնես, ու իմ միջոցով ինքը իմանա, թե ես ինչ եմ մտածում, հա։ Մամա, ախր ես էլ եմ ուզում իմանամ, չէ։ Իրադարձություններն այս տանն այնպես էին դասավորվել, որ անվերջանալի թվացող վեճերից կարելի էր խուսափել երկու դեպքում։ Մեկն այն էր, որ Հայկը վերցներ կնոջը և տեղափոխվեր վարձով բնակվելու, իսկ երկրորդը Անիի հեռանալն էր, որը հնարավոր էր միայն նրա ամուսնության դեպքում։ Առաջին տարբերակը Հայկը բացառում էր, քանի որ չափազանց շատ էր սիրում մոր Նայթ Քայլին դիմելու համար, մնում էր երկրորդ տարբերակը։ Ահա, բայց չես կարծում, որ կարող ենք Անին կաթը կարել, ասելով Պողոսի հետ է գնում կինո։ Դե հա, Հայկ ջան, ես էլ եմ կարծում, որ ամենայն հավանականությամբ Անին կատակել է, բայց… Բայց ինչ, ուզում ես հավատաս, չէ։ Հա, Անին դրա համար այսքան ագրեսիվ դարձել, ախր այն երեխի կյանքը չդասավորվեց, ինքն էլ ամեղք չէ։ Գիտեմ, մամ, գիտեմ, բայց ամեն դեպքում դու մի հատ Անի հետ խոսա, հա, հետո։ Հա, վաղը մի քիչ ուշ գործի կգնամ ու փորձեմ խոսել։ Լավ, մամ, դե ես գնացի պարկեմ, դու էլ արագ վերջացրու արի պարկի մեղքիս։ Գնա տվես, գնա։ Եվ մամա հետ խոսացի արդեն։ Հետո։ Հետո այն, եթե պարզվեց Անին կատակ արել, ձեռիցս չես պրծնի։ Բայց ես ինչ մեղք ունեմ, Հայկ։ Դու ես մամայի ուշադրությունը կենտրոնացրել Անի ասացի վրա։ Ոչ։ Մամատ շատ լավ է լսել, որ քուրդ։ Ես քեզ զգուշացրեցի Նոնա։ Եթե մորս ծաղրել ես, կմորթեմ քեզ։ Հիմա ստեղից ռադդ քաշի թող մի քիչ հանգստանամ։ Հիա, այդ ասելիքը տասացիր, հիմա էլ հանում ես ու սենյակից։ Դու գոնե հասկանում ես մաման ինչ ապրումների մեջը, էլ չեմ ասում Անիի մասին։ Ինչ ապրումներ։ Լավ էլ գիտես ինչ ապրումներ։ Ես մամային խնդրել եմ, որ Անի հետ խոսի, ու եթե պարզվեց, որ դու ծաղրել ես մամային, էլ չշարունակ եմ վերջի ինչ կլինի։ Ես ոչ մի բանում մեղավոր չեմ, եղավ։ Հիմա գնաս տեղից, թող մի քիչ հանգստանա։ Հանգստացի։ Ես հիմարությունը փոխի նորմալ բանն այնք, հա։ Եա։ Держись, не сдавайся. Բարև ձեզ։ Ոխ, մամա ջան, ես հիմարությունը քո դուրը գալիս է։ Я здоровее, чем выгляжу, сильнее, чем. Հիմարությունը քո նայած հաղորդումներն են։ Իմ նայած հաղորդումները։ Ձերդ կտրի ասեցի, դուրը չի գալիս, գնա քո սենյակ։ Լսնու։ Լսելու կամ հասկանալու հետ խնդիր ունես, ասում եմ քնած աղբերդ ընդե։ Չես, աղջիկը ուզում է ինձ իմ հավասարակշռությունից հանի։ Ասի, ի՞նչ ես ուզում ինձանից, ի՞նչ ես ուզում, կարամ իմանամ։ Ինչի՞ մեր խոսակցությունները չեն ստացվում երբեք։ Որ դու չհիստերիկանաս ամեն անգամ, մեր խոսակցությունները կստացվի։ Դերիկը դու ես այ հոգեկան հիվանդ։ Դրանք նորմալ խոսայ, աննորմալ։ Չես, արդեն լրիվ չափերն ազնան, ի՞նչ ա ուզած այդ աղջիկ ջան, ի՞նչ ես ուզում ինձնից։ Նախ մի գորա վրես, երկրորդն էլ այդ նույն հարցը ես քեզ պետք է տամ։ Լսի ուրեմն, եթե դու չբզբզաս, ես քո այդ լեզու չեմ քրճի, հասկանում ես, ես թքած ունեմ քո վրա։ Հա՞։ Ահա, դե դստեղ։ Միա ձերքդ քաշի հլը։ Լսի, դու նորմալ բան ունեմ, նայեք իրար հետ ինչ ես գրի։ Միա ձերքդ գնա ստեղից։ Լսի, դու բութ ես, քանի անգամ ես քեզ բացատրեմ։ Աստված ջան, ինձ համբերություն դու, ես քեզ կխեղտեմ, հասկանում ես, գնա քո սենյակ ասում եմ։ Էս ի՞նչ է ստեղ կատարվում։ Անի, վայ։ Ես ի՞նչ մեղք ունեմ, ի՞նչ ես գալիս ես ինձ բացատրություն պահանջում։ Կլինի մի օր գաս հարցնես, ի՞նչ է ստեղ կատարվում, Նոնա։ Ինչ
Ինչի՞ ես վրա սպղավում։ Որովհետև ստանը բոլորը գիտեն, որ դու ես մենակ գրիվ սարկում։ Լսի, դու ձենդ կտվի ման տար հարցից տեղից, թե չէ ես խոստում եմ կապտակ եմ սրան։ Ինչ կանեմ։ Կապտակ եմ։ Ոչ, վախեցա։ Մենք երկուստ էլ ձեներ կտրեք, հա։ Անի, էդ ինչ ասելու բաներ, որ դու ասեցիր կապտակ եմ։ Որովհետև խառնակիչը ինքն է, մամա, ի՞նչ ես ուզում ինձանից։ Գալիս այն ադու ներվերս ուտում ա։ Լսի, որանում ես որ եղբայրը տանա, մի քիչ ցած էլ խոսի, այ բալա։ Ես էլ եմ ասում, Հայկը քնած է, իրեք անգամ ասեցի։ Ինա դու իր լրբությունն անում, որ զարթնի։ Լսի, կարես ձենդ կտրես գնաստեղից, ման տար թե չէ կապտակ եմ, կծեփեմ պատիժ։ Անի, արի գնանք խոհանոց էլի, խոսենք կհանգստանաս։ Մաշան, ինձ համբերություն տուր, ես էլ չեմ դիմամ, ներվես քայքայվելա։ Մամա, ինձ ինչ ես տանում խոհանոց։ Ես ինձ համար ստեղ նստած խելոք հանգիս հերուստացույց էի նայում։ Եկա վինադու ներվերես կերած, նենց որ իրան բերթրու տար։ Կարող ես խելք սովորացնել մի քիչ։ Հանգստացի հենց։ 10 աստեղից։ Անի, խնդրում եմ, արի գնանք խոհանոց, խնդրում եմ, ման խոսաս։ Ես չեմ գալու խոհանոց, 10 աստեղից։ Այ աստված ջան, ի՞նչ անեմ ես այդ երկուսին։ Մամա, ես չեմ հասկանում, իմ մեղքը ո՞րն է, ասես։ Միացրան 10 տեղից ասում եմ։ Ես մի գորա, հա։ Ներվես էլ չի երիկում։ Հանգստացի մի հատ։ Գնի մի օր չկրվեք իրար հետ։ Հիմա ի՞նչ է եղել։ Հասար, չէ՞ վերջ ուզածիդ։ Լսի, կարո՞ս կնոջդ փաթաթես, հավաքես, տանես, տնես այս սենյակը։ Հետ կարես նորմալ խոսաս։ Ինչ պետք չի փաթաթել տանել, ես ինքս կգնամ։ Դու նա վերընգի տեղը թելը։ Հայ։ Ձունը դրի։ Հայկ պետք չի խնդրի։ Մամի խանգարի լե։ Հայկ, չանես այդպես բան։ Եթե անես, ես քեզ կյանքում չեմ ների, երթվում։ Մամ, սրանք մեր կյանքը կուտեն։ Ինչքան կարելի է սենց։ Չեն ուտի։ Չեն ուտի։ Դու կնոջդ վերցրու, գնացեք ձեր սենյակ, ես էլ Անիի հետ կգնամ խոհանոցում, կխոսեմ կհանգստանա։ Լավ, այսօր հանգստացակ, վաղը հանգստացակ, բայց հետո մա։ Հասուն մեծ աղջիկներ են, կհասկանան, որ իրենք սխալ են, ու այնտեղ բան չեն անի, չէ՞ երեխեք ջան։ Ես խնդիր չունեմ։ Դու էլ խնդիր չունես, չէ՞ Անի ջան։ Բաբշետը, եթե ինքը իմ հետ չշփվի, ես ընդհանրապես խնդիր չունեմ։ Ահա, նսեցիր Հայկ ջան, դե դու հիմա հանգստացի, գնացեք ձեր սենյակ, ես էլ Անի հետ կխոսեմ։ Ուրեմն ուշադիր լսեք ինձ երկուսդ, սրանից հետո ոչ մեկդ իրար հետ ոչ մի բառ չխոսակ։ Եղավ Նոնա։ Եղավ։ Անի եղավ։ Եղավ։ Անցի սենյակ։ Ինչ եղավ քեզ։ Հայ դրատ օգնի։ Օգնի դա։ Ինչ եղավ քեզ։ Գլուխս պտտվում է։ Ձերս բռնյալի։ Մի վարկյան։ Դու տեսա՞ն ես իշ մեյմունություն էր։ Անի, վերջացրու էլի։ Հան, չես լսվում հաչ։ Չէ դեռ։ Չեմ ուզում հավատան, որ դու ձևեր ես թափում։ Հայք, ինձ ում տեխնաս դրել։ Չես կարում դու ընդհանրապես Աննի հետ շփվես։ Կլինի այդ մասին լավ խոսենք։ Բայց եթե գլուխը չֆռա, սիրտը չխառնի, բաղը կխոսենք։ Այ աստված ջան, լսի, մարդել ես քան քորը լինի։ Չիմանա ինչ հա տուն բերում։ Աննի, ինչ անեմ, աղա չեմ, խնդրեմ որ սուս մնաս։ Չէ, մի քիչ հասիդ պաշտպանի տես, լավ չի, ավելի շատ պաշտպան։ Անի, ով ես գնացի, հա։ Ո՞ւր ես գնում։ Քնելու։ Այ աստված ջան, աստված օգնի ինձ, խնդրում եմ օգնի։ Ոյ, ոյ։ Ինչ մի բառ ջուր կբերես, երածրած գոլ ջուր։ Երբ է հիստերիկը պսակվել ու ռադը քաշի գնա։
Այն միտքը, որ Անին կարող էր ընկեր ունենալ եւ կառուցել սեփական կյանքը, ուրախացնում էր թե Ռիմային եւ թե ընտանիքի մնացած անդամներին։ Սակայն դեռ պետք էր համոզվել, որ դա ոչ թե չարկատակ էր, այլ իրականություն։ Ռիման որոշել էր խոսել դստեր հետ այդ թեմայի շուրջ, չպատկերացնելով անգամ, թե իրենց խոսակցությունն ինչ ցավալի ավարտ կարող էր ունենալ։ Մա, ջան։ Սկորցի ճես։ Դե այսօր դեն ստացվեց։ Սուրճ կխմես։ Մի րոպե։ Այդ սիրտը չի ցավում, որ սուրճ ես խմում։ Դե բալես, սիրտս սուրճից չի որ ցավում։ Վայ մենակ նորից չսկսես գլխից ճառեր կարդալ։ Չէ, չէ, Անի ջան, ինչի մտքովդ է տենց բան անցա։ Դե ես վեր կնամ սուրճ եփեմ։ Մամ, հա ջան։ Այ, ի՞նչ է քեզ այդ կատարում ջան, հա ջան, ջան, հա ջան։ Չի դուրը չի գալիս։ Անսովոր է։ Չես ամաչում, Անի։ Ես քեզ այդ երբ ջանով չեմ խոսել։ Այն օրվանից, երբ որ այն հիստերիկը մտավ ես տուն։ Հիստերիկն ո՞վ է։ Հարսը տա։ Լավ, Անի, ամոթա կլսի։ Թող լսի, հեչել ամոթ չի, թե չէ ինքը չգիտի, որ հիստերիկա, հա։ Բայ Անի, խնդրում եմ էլի։ Իմ համար դարը կեպես։ Հա բալես, ոնց ասես։ Անի, երեք օրը ոնց անցա։ Նորմալ։ Այսինքն։ Մամ, այսինքն նորմալ, անսովոր ոչ մի բան տեղի չի ունեցել։ Այսինքն դուք միշտ եք իրար հետ կինո գնում։ Դու էդ գնում ես, չգիտես ում հետ ես գնում, Անի։ Ես գիտեմ, մամ ջան, ուղղակի ուզում եմ իմանամ ըստ ձեզ ում հետ եմ կինո գնում։ Անի ջան, դու սուրճը սերով արդյոք պատասխանի։ Վայ, սիրտս կանգնեց այդ բալա, վախեցա։ Մամա, ես ըստ ձեզ ում հետ եմ կինո գնում։ Դե դու չասեցիր, որ որին որ տղայի հետ ես գնում։ Չէ, ես նման բան չեմ ասել։ Դե Անի ջան, ի՞նչ տարբերությունը, անունն ասեցիր, հետո էլ նոնան ասեց, որ Անին ընկեր ունի, անունն էր Պողոսը։ Ես գիտեի, որ այդ հիստերիկը իմ գնալուց հետո խոսելա։ Ես կսպանեմ դրան։ Անի, Անի, խնդրում եմ, Անի, խնդրում եմ քեզ, վայրասիրված ջան, Անի, Անի։ Անի, բացարձակ։ Չեմ ապելու, գնաս էլից։ Ինչ ես դեռ կատարվում։ Պողոսն ու այղջ։ Ինչ։ Անի, բարամ եմ հարցի, Անի։ Մամա, գնաս էլից, հացից պատասխանի։ Լսի, դու գժվել ես, միա դուրս արի սենյակից ես։ Լսի, համբերությունն էլ չափ սահման ունի, բայց դու բոլոր չափերը տանցել ես արդեն, ու հիմա դու պիտի պատասխանտաս ինձ։ Ես ինձ մոտ չգաս։ Չկպնես ինձ, հասկացար։ Վախենում ես, հա։ Ես ինձ ձեռք չտաց, ես հղի եմ։ Հղի էիր, հասկացար։ Ես քեզ հիմա կսատկացնեմ։ Ես քեզ կսպանեմ, լսում ես։ Հաստատ մամա, այդ ինչ որ բան եղա, բացի դուրը։ Մեղդ կանգնի ու չշարժվես։ Լսի, դու մեղդ կանգնի ու չշարժվես։ Մամա, ինչ արել։ Հենց հիմա շտապակություն զանգի, շուտ արա, ջուր բեր։ Մամ, մամ, ուշքի արի, մամ։ Սաղ դու ես մեղավոր, նոնա աղջի, դու լս պասի։ Եթե հանք ստացի, հա, ես ինչ մեղավոր եմ։ Մամ, հալա, ես խնդրում եմ շտապակության մեկինը բավակովարի։ Ջուր բեր, շուտ արա։ Մամ, Հայկը վերադառնում էր հիվանդանոցից, որտեղ ցաներ վիճակում գտնվող մոր մոտ 2 անգամ գիշեր էր անցկացրել։ Նա շատ լավ պատկերացնում էր, թե ինչ էր կատարվել այս բնակարանում իր բացակայության ընթացքում, եւ իրադարձությունների ինչպիսի զարգացումն էր սրտի կաթվացի հասցրել Ռիմային։ Այս դեպքում Հայկը որոշել էր երկար չմտածել եւ պատրաստ էր դուրս հանել տնից անհնազանդ կնոջն ու քրոջը։ Նոնա, Անի, երկուսը տեկեք ստեղ հենց հիմա։ Ասա։ Ուշադիր լսեք, երկուսը դ վեշերներդ հավաքում եք ու այս տնից ռատներդ քաշում եք։ Խլացակ ձեր հետ եմ։ Մտածի հետո խոսի։ Մտածե՞։ Ես հիմա չեմ ուզում մտածել։ Ես հիմա մենակ մի բան եմ ուզում, որ երկուսի դեմքը ես տան մեջ չտնա։ Հայք, ես կմտնեմ սենյակ ու դուրս չեմ գա, մինչև չասես։
դու ռադդ կքաշես ստնից մինչև ես չասեմ երբ գաս։ Այսինքն նրան ժամանակավորապես ես վրնդում, իսկ ինձ ընդմիշտ, հա՞։ Չէ, դու էլ կարաս գնաս ու կգաս այն ժամանակ, երբ ես ասեմ։ Այսինքն կարողա չասես։ Ճիշտ հասկացար։ Այս տունը ինչքան քոննա, այնքան էլ իմնա, ու դու իրավունք չունես։ Իսկ դու իրավունք ունեի մոնոտի ֆակտի հասցնելու։ Այդ խեղճ կնդա առողջության հաշվին ամբողջ ճորը կռիվ էի կանում։ Իսկ հիմա ռատներդ քաշեք դեմքները չտենա մեր հուստել։ Մենակ էդ եմ ուզում։ Բայց ես մերոնց ինչ եմ ասելու, Հայկ։ Ճիշտը։ Մենակ ճիշտն ես ասելու։ Իսկ ես ընդհանրապես գնալու տեղ չունեմ։ Իսկ ես թքած ունեմ։ Արագացրե գնացեք երկուսդ վեշերներդ հավաքեք, եթե չեք ուզում ձեզ ուժով ես տնից հանեմ։ Ֆոն դու պատրաստ ես գողի կնոջը տնից հանես, հա։ Ահա հիմա պատրաստ եմ ու ամեն ինչի եմ պատրաստ։ Ես քեզանից նման բան չէի սպասում, Հայկ։ Դու ում ես սպասում։ Հայկ, կներես, ես իրոք չէի հասկանում, թե ինչ է արել։ Վերջացրեցիր։ Հայկ, խնդրում եմ, դուրս ես տնից, Անի, ու հանկարծ չփորձես հիվանդանոց գալ։ Դու արժանի չես տես մայր ունենալ։ Բժիշկները հույս չեն տալիս։ Ու եթե գորի աչքից հա։ Շատ վատ է կնոջ համար, իհարկե, երբ տարիներն անցնում են, հասակակիցներն արդեն վաղուց ամուսնացել և երեխաներ ունեն, իսկ նա չի կարողանում կառուցել սեփական կյանքը։ Դա էր պատճառը, որ Անիի մոտ նախանձ էր առաջացել հարցի նկատմամբ։ Իսկ նոնան իր հերթին չէր մտնում ամուսնու քրոջ դրության մեջ։ Հակառակը, ամեն առիթ օգտագործում էր Անիի ապրումներն էլ ավելի ծանրացնելու համար։ Երկուսից ոչ ոք այդպես էլ չզիջեց։ Բայց ցավալին այն է, որ դուժողը նրանցից ոչ մեկն էր, ոչ էլ մյուսը, այլ նա էր, ով լուր տանում էր դստեր և հարսի կապրիզներն ու ամեն ինչ անում, որ որդին դուրս չգա ափերից։ Ռիմայի առանց այն էլ հիվանդ սիրտն ի վերջո տեղի տվեց, իսկ բժիշկներին չհաջողվեց փրկել նրա կյանքը։ Հայկն այլևս երբեք հետ չընդունեց ոչ Անիին, ոչ էլ Նոնային։